Վանաձորի թիվվեց հիմնական դպրոցի 9-րդ ասահանի աշակերտներն են Զորյանի խնձորի այգում։ Բարին Արա ակցիայի շրջանակներում որոշել են Ստեփան Զորյանի այգին մաքրել տերևաթափի հետքերից մեծ գրողի տուն թանգարանի բակում շաբաթօրյակ կազմակերպել։ Բարին Արա ակցիան մեզ շատ դուր է եկել ու մենք դպրոցի աշակերտական խորհրդով որոշեցինք, որ բացի դպրոցում կատարվելիք աշխատանքներից մեր անվանի գրողի համակարգացու տուն թանգարանը մաքուր պահենք իր խնձորի այգին ու որոշեցինք, որ ինքը շատ բարի մարդ է եղել։ Եվ այս Բարին Արա ակցիայի միջոցով մենք էլ ցույց տանք մեր բարությունը։ Մենք մեր պարտքն ենք համարում Ստեփան Զորյանի տուն թանգարանի բակը մաքրել, Խնձորի այգին, որը շատ գեղեցիկ է, եւ մենք ուզում ենք, որ նրա բարությունը, որովհետեւ նա շատ բարի մարդ է, նրա բարությունը փոխանցում ես։ Եկել ենք Ստեփան Զորյանի տուն թանգարանը, նա ձեռքով տնկած Խնձորի այգին, ես ասում եմ, այդ տարածքն ենք փորձում մաքրել։ Կարևորն է, որովհետեւ մարդը պետք է միշտ բարի եղնի ամբողջ կյանքով, ոչ թե մի օրվա համար։ Կարևորություն եմ տվել, որ իմ բնությունը մաքուր լինի և սիրում եմ, որ բոլորն էլ աշխատեն։ Բարին Արա ակցիան Վանաձորում իրականացվում է 2006 թվականից հայկական կարիտասի և խաչվող ուղիներ հասարակական կազմակերպության կողմից։ Նախաձեռնողներին շատ արագ միացել են քաղաքում գործող մի շարք կազմակերպություններ, ձեռնարկություններ, մշակութային օջախներ, ամենաակտիվները սակայն կրթօջախներն են։ Ամեն տարի ավելանում է բարին կամեցող մարդկանց թիվը, հետևաբար նաև ծրագրի մասնակիցների քանակը։ Սամի հնարավորություն է տալիս, որ երեխաները իրենք գիտակցեն, որ բարի գործ պիտի անեն, ոչ միայն ակցիայի շրջանակներում, այլ ակցիայից հետո էլ պիտի կարողանան այդ գործունեությունը կիրառել։ Թիվ 6 դպրոցը ակցիայի կազմակերպման առաջին օրերից հայտնել է բարի գործ անելու իր պատրաստակամությունը, ամեն տարի աշակերտների ուժերով նոր միջոցառումներով է ներկայանում։ Այս անգամ ընտրել էին Զորյանի այգին։ Ընդհանրապես մեկ բառ ասելուց հետո իրանք պատրաստակամություն հայտնեցին մասնակցելու եւ միշտ իմ կողքին են իմ աշակերտական խորհրդի, իմ աշակերտները։ Եվ բարին այն բան է, որ մեկ օրվա համար չի, այլ մարդ ամբողջ կյանքում պետք է լինի բարի, կատարի բարի գործեր եւ ապրի բարությամբ։ Բոլոր դպրոցների հետ տարվող աշխատանքները ինչ խոսք, հաճելի է, գեղեցիկ, երբ որ իրենք են ցանկանում։ Այս դեպքում Այդա Հովանեսյանը ինքնակամփ իրեն զանգով, այսինքն իրեն ցանկությամբ այցելել են եւ թիվ 6-րդ դպրոցը այսօր Ստեփան Զորյանի տուն թանգարանում բարին արեց։ Շնորհակալ ենք։ Բարին Արա ակցիայի մասին արդեն ամբողջ քաղաքում տեղյակ են։ Բարությունը կփրկի աշխարհը, այս ճշմարտությանը հավատացողների թիվը Վանաձորում մեծ է։ Ակցիայի արդյունքները յուրաքանչյուր տարեվերջի ամփոփվում են նախաձեռնող կազմակերպության կողմից։ Բարի գործի մասնակիցները գնահատվում են, ստանում բարության վկայագրեր։ Աննա Պեչենևսկայա, Սարգիս Գոքորյան, Ֆորտունա, Լոռու մարզային հեռուստաընկերություն, Լուրեր։